Նրանց ճանաչելը հեշտ է, հուզված են, ուրախ բոլորի ուշադրության կենտրոնում եւ արդեն զինվորավայել կարծանրվածքով։ Սովորում եմ պետական համալսարանում, տնտեսագիտություն երկրորդ կուրս, հերրական։ Շուտ գնամ, շուտ գամ, որպեսզի նպատակներիս հասնեմ։ Արցախում ձմեռային զորակոչը օրեր առաջ է սկսվել։ Շուշիից նորակոչիկների առաջին խումբն են ճանապարհում ծառայության։ Նախորդ զորակոչի տղաների մասին զորամասերից ստացած արձագանքները հաշվի առնելով, Շուշիի զինկոմը վստահ է, շուշեցիների նոր հերթափոխնել իր պարտքը պատվով կկատարի։ Ունենք եւ կրծքանշաններով, մեդալներով, պատվոգրերով ստացած ինձարարներով, որը եւ հայտնում ենք եւ տեղակենք եւ գործերի մեջ նշանակված գալիս։ Ոմանք առաջին որդուն են բանակ ճանապարհում շատերը, երկրորդ կամ երրորդ հավասարապես հուզված են, բայց նաև համոզված տղաները պետք է մեկնեն ծառայության։ Մեր առաջի տղան ծառայել է հայոց բանակում, Մարտակերտի շրջանում, Մարտակերտա ծառայել։ Երկրորդն էլ աստված իրանց հետ, որտեղ էլ լինի թող ծառայի, որ ծնվում է տղա, պիտի ծառայի։ Պարտադիր կանգառը Շուշիի Սուրբ Ղազանչեցոս տաճարում է, հոգևոր հովիվ Անդրեաս Քահանաթավադյանը նորակոչիկներին եւ նրանց հարազատներին օրհնության խոսք ասաց, որից հետո հարազատները մոմ վառեցին տղաների անփորձանք ծառայության համար։ Առաջին մաղթանքը խաղաղությունն է, տղաներն էլ միանում են մաղթանքներին։ Հենց Ղազանչեցոսի բակում էլ նորակոչիկները հրաժեշտ տվեցին հարազատներին։ Նորեր Հովսեփյան, Արտավազ Գրիգորյան, ժամալրատվական